Բարի առավոտ ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Հայաստանը նշում է Սահմանադրության օրը 1991 թվականի Հայաստանի անկախացումից 4 տարի անց 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեով ընդունվեց Հայաստանի Սահմանադրությունը եւ այդ օրն էլ դարձավ պետական տոն։ Անցած տարիներին մայր օրենքը երկու անգամ ենթարկվել է փոփոխությունների հանրաքվեների միջոցով, առաջինը 2005 թվականի նոյեմբերի 27-ին, երկրորդը 2015 թվականի դեկտեմբերի 6-ին։ 2020 թվականի փետրվարի 12-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում կայացրեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով ստեղծելու մասին։ Հանձնաժողովի ստեղծման նպատակն է մշակել եւ վարչապետի աշխատակազմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների նախագիծը։ ՀԱԲ գլխավոր քարտուղարի հայտարարությունը տարօրինակ են որակում իշխանական իմքայլում։ Ռազմավարական դաշնակից Ռուսաստանի առաջնորդած ռազմաքաղաքական դաշինքի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտարարել էր, թե Հայաստանի հարավում իրավիճակի սրումը կամ Ադրբեջանի հետ նոր սահմանի հաստատման հետ սահմանային միջադեպ է եւ չի համապատասխանում կազմակերպության հավաքական պաշտպանության կանոնադրության դրույթներին։ Ավելին Զասն ասել էր, թե զոհեր գրակոցներ չկան։ Մինչդեռ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորության տեխնացու Ռուբեն Ռուբինյանը ազատության գիրակնորյա վերլուծական հաղորդման ընթացքում հիշեցրել է Զասին ոչ միայն մեկ զոհի գերիների գրակոցների մասին, այլև թե ինչ հոդվածով է Հայաստանը դիմել Ռուսաստանին։ Տվյալ հայտարարությունը բնականաբար տարօրինակ է մեզ համար։ Մի քանի պատճառով, նախ պարոն Զասը նշում է, որ փառք Աստծո զոհեր չկան, ցավոք զոհեր կան, զոհ կա, այսինքն այս ընթացքում հայ զինծառայող է սպանվել ադրբեջանցի զինվորի կողմից, եւ նաեւ դեկերակոսների մեծ մասը ոթ են եղել, բայց նկատում եմ փաստ է զոհ կա եւ գերեվարվածներ են եղել, կհիշեք։ Եվ երկրորդը, Հայաստանը դիմել է ՀԱԲԿ-ին, ՀԱԲԿ պայմանագրի երկրորդ հոդվածի հիման վրա, ինչպես նաև ճգնաժամային իրավիճակներին արձագանքման ՀԱԲԿ կանոնակարգի հիման վրա։ Եվ ինչ են դրանք նախատեսում։ Օրինակ, ՀԱԲԿ պայմանագրի երկրորդ հոդվածը, որի հիման վրա Հայաստանը դիմել է, ասում է հետևյալը, որ ավելի շուտ այդ կետը նախատեսում է հետևյալ դեպքեր, երբ որ օրինակ ՀԱԲԿ անդամին կամ ՀԱԲԿ անդամներից մի քանիսի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը կամ անվտանգությունը կամ միջազգային խաղաղությունը եւ անվտանգությունը սպառնալիք կա, այսինքն ՀԱԲԿ-ը ունի գործիքակազմ կամ ՀԱԲԿ-ը ունի պարտավորություն արձագանքել ոչ միայն ուղիղ ագրեսիային կամ այսպես ասեմ ռազմական գործողություններին, այլ նաև ՀԱԲԿ անդամի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ անվտանգությանը առկա սպառնալիքի դեպքում, եւ կարծում եմ ոչ ոք չի կարող վիճել, որ այն իրավիճակը, որը տիրում է մեր սահմաններին, 100%-ով համապատասխանում է երկրորդ հոդվածին։ Եվ իհարկե մենք հասկանում ենք, եւ գաղտնիք չէ, որ սա ըստ էության առաջին դեպքն է այսպիսի ՀԱԲԿ-ի համար, այսինքն առաջին դեպքն է, որ ՀԱԲԿ-ը անդամ է այս հոդվածի հիման վրա դիմել է, եւ ինչ որ առումով ավանդույթ էլ չկա, եւ ինչ որ առումով սա ՀԱԲԿ-ի համար նաեւ ստուգատես է, բայց կա մի փաստ, որ ՀԱԲԿ-ը ունի պարտականություններ, այսինքն ՀԱԲԿ-ը անդամ երկրները, որպես մի կազմակերպության անդամ, փոխկապակցված են պարտավորություններով, եւ կա ՀԱԲԿ գործիքակազմ, որը պիտի գործի։ Եվ մենք շարունակելու ենք մեր ՀԱԲԿ գործընկերների հետ աշխատանքներ տանել այս ուղղությամբ, եւ ես կարծում եմ, որ մոտ օրերս նաեւ մեր համապատասխան գեյատեսչությունների ներկայացուցիչները աշխատանքային կարգով կապի մեջ կլինեն մեր գործընկերների։ Հանրային հանրությանը հայտնի կդառնա ինչ որ ձևով այս արձագանքը, դուք հիմա կարող ենք ընդունել, որ իբրև ձեր պաշտոնակ։ Ես մեծ հաշով դիրքորոշումը ներկայացրեցի, մնացած արդեն կրկնում եմ, մեր գերատեսչությունները համապատասխան աշխատանքային կարգով կիրագործեն այն, ինչ պետք է կիրագործեն։
Թե ինչ զենք է կիրառվել Արցախյան վերջին պատերազմում, հրապարակվել են արդյոք պետական գաղտնիքներ, այս հարցերի պատասխանը հանրային լայն շրջանակներում քննարկման առարկա չպետք է դառնան։ Ազատության դաղավարում ռազմական, պետական եւ քաղաքական գործիչ Սամվել Բաբայանն է խոսել այս մասին, հիշեցնեն, գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանին է մեղադրանք առաջադրվել պետական գաղտնիք հրապարակելու համար։ Եվ այս եւ մնացած այլ դեպքերով թող իրավապահները զբաղվեն, ասում է Սամվել Բաբայանը, սակայն մի բանում նա վստահ է. Եթե զորքը 4000-ից ավելի զոհ է տալիս եւ զոհերի կեսը թողնում է մարտի դաշտում, այս զորքը չի կառավարվել։ Ես ինքս տեղյակ չեմ այդ սկանդալով կրակել են թե չեն կրակել, հա՞։ Դա պետք է խոսել դրա մասին, թե չէ։ Մեծ սկանդալի պատճառ դարձավ դա։ Այսինքն ես գտնում եմ, որ պետք չէր, գտնում եմ, որ գեներալ գնդապետը իրավունք էր նման թեմա շոշափել, կամ այն սու 30-ները ասում են առել են, բայց առանց զինամթերքի, դա արդեն գնումների կոնկրետ մանրամասներ է, չէ՞։ Մի շարք այլ խնդիրներ կա, ես նոր ասեցի, շտաբի պետերը բոլորը հերթականությամբ մեղավոր են, ովքեր իրանց տարիներին ծառայել են, այդ զինվորը փամփուշ չի կրակել, բայց հետո մոբի ռեսուրս է դարել, հետո գնացել է առաջի գիր, չի իմացել, որ պաշտում է, որ գումարտակում է, որ ջոկում պիտի ծառայի, դա պետք է սարքարացնել։ Շատ մեղադրանքներ կա, ես չգիտեմ, ում ինչ են հրամանատարը լքել զինվորներին եւ նրանք գերի են ընկել այսօր, այն գերիները, որ մենք տեսնում ենք, ասենք, որոշ նկատմամբ դատավարություն են ցան, ասել եմ, որ եթե զորքը այդ 4000-ից ավել զոհ է տալիս, 4000 ասենք, հա, դա ուղիղ համարյա թե կեսը 1700 մարտի դաշտում է թողել, զորքը չի կառավարվել, չի ղեկավարվել, դրա մասին է խոսում։ Հիմա բոլորս բոլորի վրա են գցում, ասում են դու ես մեղավոր, ես մեկն ասում, ասում դե մի բերեք տեսնենք, ով որ զորամասից են այդ 1700-ը, ինչ ուղություններից եւ որ զորամասից են, եւ տեսնենք այդ զորամասի հրամանատարին, ժամանակին ով է նշանակել այդ պաշտոնին, ով է առաջ խաղացումը ապահովել։ Այդ մարդ կամպից հետ նիաղել, այդ բրիգադայի հրամանատարը լինի, այդ կորպուսի, այդ գնդի, այդ չգիտեմ, եւ այլն, հա, իսկ ու պարզվելու է։ Այսինքն այն, որ նշանակում են մեկին պաշտոն, ռազմական, զինվորական, բարձր պաշտոն են տալիս, չեն մտածում այդ պահին, որ այս մարդը ի վերջո ռազմի դաշտում ղեկավարելու է մի ամբողջ 5000 մարդ, կորպուսի հրամանատար է 5-7000 մարդ, ասենք քո ենթակայության տակա լինելու, վաղն էլ պատերազմող երկիր, պատերազմը սկսել է, պետք է պատասխանություն գրել։ Մարդը ունակ է դա կատարելու, պատասխան կրելու, կազմակերպելու եւ այլն եւ այլն։ Իսկ ասեի ոչ, իսկ ով է առաջարկել այդ անձին, այդ պաշտոնին, ով է նշանակել նախագահ, հրամանի ինքն է տալիս, ով է շտաբից դրան ներկայացրել այդ պաշտոնին, ում ժամանակ, Օնիկի, Արտակի, նույն Մովսես Հակոբյանի, նույն Խաչատուրովի, նույն Սերյանոյանյանի, ում ժամանակ է այդ մարդը, այդ մարդիկ այդ պաշտոնը զբաղեցրել եւ ովքեր են առաջարել, բայց առաջի հերթին ասում եմ, դա զոհերը, այդ գերիների հարցը, մի հատ տեսնենք, ո՞ր զորամասից են, որ գերի են ընկել։ Դա երևում է, չէ, հրամանով ձեր զորամասում են տվյալ, այս համար զորամասում են դրան գրանցված։ Պարզ է լինելու, ով է։ Դա համար այս ամբողջը, որ ասում են, բում եք սարքել, ուզում եք դրա տակով պլստակ, չի կարելի, դա չի ստացվի, սա այն վերքը չի, այն ցավը չի, որ կարողանաք պլստակ, ստե պիտի կոնկրետ պատասխան տվող լինի, հերթական ինքն է մի մարդ չի։ Դա ասում եմ, եթե դու մաքուր ես, գորգորալ, չգիտեմ, բանանել, ակնությունը գնում է, գրա քո բացատրությունը, դու ապացուցի քո ճշմարտությունը։ Ադրբեջանի իշխանությունները հետաքննություն են սկսել պարզելու 3 Կասպից ծովում ադրբեջանական նավթա-գազահանքերից ոչ հեռու բռնկված հսկայական հրդեհի պատճառը, հրդեհն այնքան բարձր էր, որ այն տեսանելի էր անգամ Աֆից, Բաքու քաղաքից, եւ սոցցանցերի ադրբեջանական հատվածում տարածվել էին հրդեհը պատկերող լուսանկարներ, տեսանյութեր։
Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրության համաձայն հրդեհը որևէ վնաս չի պատճառել Կասպիցում գտնվող ադրբեջանական հանքերին, թեև հասկանալի չէ, թե այդ դեպքում բացսովում ինչը կարող է նման ուժգնությամբ այրվել։ Ադրբեջանի պետական նավթային ընկերության սոկարի հաղորդմամբ հրդեհը բռնկվել էր Կասպիցի ծովում գտնվող ադրբեջանական ումիդ գազահանքից 10 կիլոմետր, իսկ Բաքվից 75 կիլոմետր հեռավորության վրա։ Կորոնավիրուսի պատճառով հետաձգված հեղինակավոր կանի փառատոնը կկանա վաղը։ Նախորեին ավելի շատ խոսում են ոչ թե ֆիլմերի միջև ընթանալու, թե ինչ ֆիլմեր են ցուցադրվելու, ովքեր են ոսկե արմավենու հիմնական հավակնորդները, այլ թե ինչ հակա համաճարակային պայմաններում պետք է անցկացվի ֆրանսիական կինոտոնը։ Գալիք 3-7 օրը Կաննում տեղի կունենա հեղինակավոր կինոփառատոնի բացումը։ Կինոաշխարհը անհամբերությամբ է սպասում այդ օրվան, քանի որ այն կնշանակի 2 տարի տևած կորոնավիրուսային տառապանքներից հետո վերադարձ բնականոն կյանքին, առնվազն վերադարձի մեկնարկ։ Ֆրանսիայում կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ սահմանված արգելքների մեծ մասը հունիսին չեղարկվել է։ Կանի կինոփառատոնը տեղի կունենա հուլիսի 6-ից 17-ը։ Այդ օրերին իհարկե գործելու են որոշակի պահանջներ, այցելուները եւ մասնակիցները պարտավորվելու են խստորեն հետևել սոցիալական հեռավորության կանոնին։ Այս տարին շատ հուզիչ է, բոլորը հարցնում էին՝ կլինի փառատոնը, տեղի կունենա, եւ ահա վերջապես ասում ենք՝ այո, տեղի կունենա, սա հրաշալի է, ասել է բրիտանացի կինոռեժիսոր Ջոել Մոլենը։ Իշխանությունները իհարկե կիրառում են որոշակի խիստ պահանջներ։ Կաննում փառատոնի անցկացման շրջանի հարևանությամբ մասնակիցների եւ հյուրերի համար կգործի կորոնավիրուսի դեմ պատվաստումների եւ ստուգումների տաղավար։ Մասնակիցները պետք է փակ սրահներում դիմակներ կրեն, թե պետք Ֆրանսիայի տարածքում դա այլևս պարտադիր չէ։ Հրաշալի է, երբ մտածում ես, որ այս ամենը նորից սկսվում է։ Մենք գրեթե վերադարձել ենք նորմալ կյանքին, եւ թեպետ սա բարդ տարի էր, միևնույն է, երջանիկ ենք, որ կարող ենք վերադառնալ Կան, ասել է անկախ կինոթատրոնի սեփականատեր Կլաուդին Կորնիլան։ Կանի այս տարվա փառատոնը նախատեսված էր մայիսին, բայց հետաձգվել է կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ։ Այս տարի փառատոնին ներկա կլինեն կինոաշխարհի հազարավոր պատվիրակներ, ռեժիսորներ, պրոդյուսերներ, դերասաններ, լրագրողներ։ Գուցե այս մի փառատոնը լինի ոչ այնքան պրոֆեսիոնալների, որքան պարզ մարդկանց համար, ահավասիկ թող այդպես լինի, դա էլ լավ է, մի քիչ ուրախանան, ասել է Կաննում դեկորացիաներ տեղադրող թիմի բանվոր Մարկը։ Կինոքննադատների կարծիքով այս տարի ոսկե արմավենու համար պայքարողների թվում են աշխարհահռչակ ամերիկացի աստղեր՝ դերասան, ռեժիսոր, սցենարիստ եւ պրոդյուսեր Շոն Փենը եւ ռեժիսոր Վես Անդերսոնը։ Այժմի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն ժամը 12-ին։